Թույլ տվեք մի օրինակ պատմեմ, համեմատաբար վերջերս տեղի ունեցած։ Մի կին շատ լավ քրիստոնյա, մեծ վշտով եկավ ինձ մոտ։ Ասաց. «Մենք նամակ ենք ստացել մեր որդուց, ով քոլեջում է, և նա գրում է, որ դեռ արգանդում լինելիս արդեն եղել է համասեռամոլ»։ Սկսեցի խոսել նրա հետ։ Ասացի. «Երբ հղի էիք ձեր տղայով, օկուլտիզմով զբաղվե՞լ եք»։ Նա ասաց. «Դե այո, ես փորձել եմ գուշակել, տղա է, թե աղջիկ։ Ճոճվող մի բան էի կախել փորիս առաջ և եթե այս կողմ էր գնում, նշանակում էր տղա է, եթե այն կողմ՝ աղջիկ»։ Ասացի. «Դուք այդպես ձեր չծնված տղային ենթարկեցիք դևի ներգործությանը։ Այդ պատճառով նա ծնվել է հոմոսեքսուալ հակումներով»։ Նա լավ քրիստոնյա կին էր, հասկացավ, ապաշխարեց։ Հավատում եմ, իր աղոթքները ժամանակի ընթացքում կբերեն ազատագրություն իր որդուն, բայց թող սա լինի ձեզ նախազգուշացում, չի կարելի խաղալ օկուլտիզմի հետ ոչ մի ձևով, ոչ մի չափով։